Yenek sağlık etmek. Ve sinem etmez. Evet, zor kutumuz. Derin demez. Amutumuz. Bu sefer yankı yankı bir karşı. Bu sefer nefes bir kovaran yankes. Ancak sen nice benim kasmi. Adar bütün nice amper. Ancak sen kovaranaz. Kutunun gücüne. Yeni bakacak bir karar. Կանզի ես ու դեր աստվածը դեմ,
Ինչ են գվախնաս։ Ես քու դերասվածը դեմ գսե դերը։ Վախնալու պատճառը չունիս։ Դու շատ լավ գիտես, որպես հավատացյալ մարդ, որ երբ ասված քու գողքին է, դու կդառնաս անսասանելի։ Երբ ասված քու գողքին է քու գործերուդ մեջ, ոչ մեկ ուժ, ոչ երկրավոր, ոչ երկնավոր, ոչ հարճար գրնան վնասասնել քեզի։ Եվ ասված այսօր դուքը անգամ ևս հիշեցնելու և հստակ գերբով ընդգծելու մեզ մեր յուրաքանչյուրին համար, որ ես քու դերասվածը դեմ։ Եվ այդ նախատասությունը ընդհանուր չի պահերասված, ասելով «գիտեք, ես ձեր ասվածն եմ»։ Այլ հստակեցնե և գսե, քու ձեռքեն կբռնեմ ու քեզի գսեմ։ Ասված մեզի չսեր, որ քնա այդ ըրե, ասված մեր ձեռքեն կբռնե, երբ որ մենք կերտանք այդ գործը։ Մեր ձեռքեն բռնողը ասվազորդին է, Հիսուսը, որ կարացորդ է բոլոր մարդիկը կյանքի բոլոր բարակամերուն ընդմեջեն, թեպի այն վայրը, որ ասված ուզեք քեզ տեսնել և զիս տեսնել։ Մենք ամեն օր անձնական ծրագիրներ կմշակենք, որքանով մենք ժամանակ կդրամադրենք, որ Աստծո ծրագիրը այդ օր գործադրենք, փոխան մեր անձնականին։ Ամենքը սա ծրագիրներ ունինք, շատ բաներ կան, որոնք ուզենք գնել մեր կյանքին ընթացքին։ Արդյոք մենք կարծենք Աստծո ասելով դեր, այս ծրագիրը, որ մենք կմշակենք, արդյոք քու ծրագիրիդ հետ կհամապատասխանե։ Արդյոք դու դարբեր ծրագիր ունիս ինձի համար, որքանով այսօր մենք քաչ ենք, որքանով մենք ուժեղ ենք, և գրնան ասել մենք մեր անձին, դու քու ուզած դեղդ պիտի չերտաս, այլ պիտի երտաս հոմ, ուր որ քու ձեռքդ բռնած Աստված քեզ հոն կանաչնորդե։ Զորեղները անոնք են, որոնք Աստուծմով կանաչնորդվին, մինչ անոնք, որոնք կդկարանան իրենց հավատքի մեջ, չեն ուզեր տեսնել Աստուծո առաջնորդով ներկայություն իրենց կյանքի մեջ, և ուզեն ապրիլ այնպիսի կյանքը, որոնք միայն իրենք ուզեն ըլլալ այդ կյանքի մեջ, և ուզեն իրենք որոշել այդ կյանքի ընթացքը։ Մի վախնար, ես քեզի պիտի օգնեմ, բայց ով է այն մարդը, որ օգնության պետք չունի, ով է այն մարդը, որ ամեն օր չսեր դեր քու օգնությանը գարիք ունի։ Բազմաթիվ անգամներ այսօր ես ասի, բազմաթիվ անգամներ դու գսած եք, վստահ եմ, որ դեր օգնե ինձի։ Սակայն այս հարցին քեղեցկությունը, անուշիվությունը գայանա հոն, որ ասված ինք կսե արդեն, մի վախնար, ես քեզի պիտի օգնեմ, ասված իր երկնային սուրբ և նվիրական ծրագրի մեջ հավուկ դեղ թրած է, ասվածաշունչը կվգայե, որ ասված մեզ պիտի օգնե։ Աստծո բերած օգնությունը մարդուն նորություն չէ, բարձրապես մարդը երբեմն այնքան դարված կլա իր անձնական հաշիվներով և գործերով, որ կմոռնա մտածել այս գեղեցիկ կելի մասին, թե ասված պիտի օգնե։ Գոգնե այնքան, որքան դու հավատ ունիս։ Ասված գոգնե քեզի այնքան, որքան որ դու կգիտակցիս, որ ասված քեզ պիտի օգնե։ Ասված գրավիրե քեզ, որ դու անդրադառնաս, թե քու բացած չափովդ ինքը պիտի լեցնեք ու կյանքդ։ Ներողամիտ կլասի, որ նեղ բացած ես, ասված պիտի անձրևե, բայց կես օրության դուրս պիտի գնա։ Բայց երբ բացած ես սիրդդ իր բոլոր փեղկերով, Աստծո դիմաց երկկենիչած հոգևոր մանանան նոր օրհնությունը, Աստծո բազմաթիվ շնորհները ուքան դեղ գտնելու ու հոգիդ փույնին մեջ և քեզ զորացնելու ու կյանքիդ մեջ։ Առաջին գետ, ես քու դեր ասվածը դեմ, քու աջ ձեռքդ կբռնեմ ու քեզի գսեմ, մի վախնար, ես քեզի պիտի օգնեմ։ Երկրորդ գետ,
Գարնենք Երեմիա մարգարեութենեն 29:11. Քանզի ձեզի համար ծրագիրս գիտեմ, գսե դերը, ծրագիրմը փառության և ոչ շարիքի, ձեզի աբակամը և հույս մտալու։ Աստված ամեն մարդու համար հատուկ ծրագիրմ ունի։ Աստված ծրագիր չունի քեզի համար այն, ինչ որ ունի մույսին համար։ Ամեն մարդուս համար առանցին ծրագիր ունի, առանցին գործունեության դաշտ կփանա, և գսե դերը, քեզի համար ես ծրագիրս գիտեմ, ծրագիր ունի քեզի համար։ Ծրագիրը փառորության, օրհնության, ծրագիրը փարիքի, ծրագիրը հաղթանակի և ոչ չարիքի։ Եթե չարիքը ու կյանքի մեջ, Աստուծո մեջ չէ այդ չարիքը, որտեղ Աստված ինքը կխոստանա և կսե մեզի, որ իր բերած ծրագիրը և ունեցած ծրագիրը քեզի համար և բոլորիս համար ծրագիրը է փարիքի, փառորության։ Ինչ որ փարիք կա ձեր կյանքի մեջ, վստահ եղեք, գիտեք և ընդունեցեք, որ այդ ծրագիրը փարի Աստուծո մեջ կա քեզի։ Բայց եթե կա կյանքիդ մեջ չարիքը, անիկա չի գրնալը լավ, որ Աստուծո մեջ կա, որտեղ փարի Աստուծո մեջ միայն փարիք կծնի, չարիքը հեռու է Աստուծո մեջ։ Դեր շարունակե և լսե, ձեզի աբակամը և հույս մտալու ծրագիր ունի։ Ամեն մարդալ մտահոգ է իր աբակայով, որովհետև ամեն մարդալ դժբախտաբար այդ օրը ապրելու հաճույքը չի վայելել։ Միշտ մտահոգ ենք վաղը ինչ պիտի ելնալ, քաղ շաբաթը ինչ պիտի ելնալ, դասը լարի վերջ ինչ պիտի ելնալ։ Դերը գսե, դղաս, զավակս, ես քեզի խոստում կուտամ այսօր, ապակայի ծրագիրդ ես մշակած եմ, մի դարնաբիր, օրդ ապրիր։ Այսօր Աստված գսե, նոր հույսմը մի դիտամ քեզի, մի վախնար, դուն, կալե, այնքան մտահոգված կլանք ապակայով, վաղով, մույսօրով, որ դժբախտաբար այսօրվա մեր օրգությունը, որ Աստված տված է մեզի, չենք տեսներ, և հետո գսենք, որ այսօր մասնավոր բանը չպատահեցավ, այսօր բանը պատահեցավ բոլորիդ համար։ Բոլորս էլ մտածենք, որ ինչ պատահեցավ այսօր, և այսօր օրդությունը պատահած է, փարիքը պատահած է, ինչպես պատահած էր երեք, և մեր կյանքի բոլոր օրերում։ Երկրորդ հետ, Աստված գսե մեզի, մի մտահոգվիր աբակայովդ, ես եմ քո աբակայդ, վստահ ինձի, որտեղ ես քեզի համար հարություն պահած եմ, փառորություն պահած եմ և ոչ թե չարիք։ Բայց եթե դու ուզես միայն դու որոշել, թե ինչ պիտի ելնաք քո աբակայդ, եթե սայտակիս դղաս գսե Աստված, աղջիկս գսե Աստված, գրնաս սխալին, գրնաս թերանալ, և այդ սխալին համար հույշում իմ եղատրեր։ Ես բարիք ուզեմ ընել քեզի, եթե չես ուզեմ ընդունին, կտգարանաս, գինաս, կտուրնաս, եթե կուզես վայելել բարիքները, մոտեցին ինձի գսե դերը, և ահատուն կվայելես բոլոր բարիքները։ Երկրորդ կետ, անգամ եւս կարդամ, քանզի ձեզի համար ծրագիրս գիտեմ, գսե դերը, ծրագիրը փառորության և ոչ չարիքի, ձեզի աբակամը և հույսը տալու։ Աբակատ և հույսը թիր Աստուծո վրա։ Աբակատ և հույսը վստահե Աստուծո և ամոթով չես մնար։ Եթե վստահես ուրիշին, ամոթով ինի մնաս։ Եթե վստահես տունքու ուժերուդ, չեն պավերկու ուժերդ, որպես ու կայլեր դարաշնորդեն, ամոթով ինի մնաս։ Միայն Աստուծո վստահերով է, որ դու ամոթով չես մնար։ Վստահե Աստուծո և քալե կյանքի մեջ, քալե ճյուղերուն վրա է, քալե հավատքով, քալե փուշերուն վրա է,
Kale գրաբներում վրա են, ինչպես Սերդակ Իսակ ու Աբեդնանկով գալեցին, եւ դու ոչ մի դայրիս, ոչ մի ընկղմիս, այ մի քալես որ դեմ ասված քեզի հետ է։ Ավասի երկրորդ կետը, որ այսօր խորհրդածեցին, առնելով Երեմիայի մարգարեությունը։ Երրորդ կետը նոր գդակարան են գարնում, Բողոս Արաքյանի նամակեն, երրորդ կետն է, երկրորդ Դիմոթեոս 1:7 Արաքյանը գսել, որովհետև Աստված իր հոգին մեզի տվավ, որպեսզի մեր վախկոտությունը հաղթահարենք և զորանանք, սիրով լեցվինք և սկաստ կյանքը վարենք։ Աստծո հոգին հանգեցավ մարդուն մեջ։ Աստված տվավ մեծ պատիվը մարդուն և ըստ որ դու պիտի դառնաս տաճարի Սուրբ Հոգիս։ Ամեն մեկս մեր մեջ ունենք Սուրբ Հոգին հարավոր և օրնապեր ներկայությունը։ Եվ այդ ներկայությունը կա մեզի սորվեցնելու, որ վախկոտ չլանք։ Քրիստոնյա մարդը վախկոտ ըլլալու իրավունք չունի։ Քրիստոնյա մարդը վախնալու պետք չունի։ Հավատքի մեջ առողջ եղող մարդը ոչ մեկ բան է կվախնա։ Եթե վախկա քո կյանքիդ մեջ չնշանակե ամբողջական օրենքում ու սիրտը չես տրած Աստծո տրամադրության տակ։ Եթե վախն ունիս քո կյանքիդ մեջ, կվախնաս քո ապագայի հետ, կվախնաս քո օրվան ցավերի հետ, մտահոգությունների հետ, ծնողքիդ, հարազատիդ կամ ուրիշ ոչ մի անձևը, կամ սավագիդ, կամ տրացիդ, նշանակե որ բացակա բանը կա քո մեջդ։ Այդ բացակայությունը այն է, թե արդյոք Աստված ամբողջական ուժով ներկա չէ քո սրտի մեջ։ Անոր քրիստոնյա մարդ է, այդ մարդը պետք չէ վախնա։ Այդ մարդը պետք է հաղթահարի վախը և վախկոտությունը, որտեղ քրիստոնեությունը քաչերու կրոնն է և ոչ թե վախկոտներում։ Եվ այդ Սուրբ Հոգին գուքա, որպեսզի մեզ զորացնե։ Աստծո մարդը դգալ չի գնալու։ Աստվածաշունչը բազմաթիվ ու բազմաթիվ անգամներ կհիշեցնե, որ ան որ կգալե աստվածային օրհնության, այդ մարդը դգար չի դնալու, պարզապես իրավունքն ինքը դգար ունի, աստված իրեն հետ է, չէ՞։ Եթե աստված քո կողքիդ է, դու ինչպես կգնաս դգարը զգալու քեզի, գալե հաստատ կերպով։ Ուրեմն, ան որ իր մեջ ունի, և մենք բոլորս մեր մեջ ունինք Աստծո Սուրբ Հոգին, հետևաբար մենք կոչված ենք ուժեր ըլլալու հավատքով, հոգիով և կյանքով։ Անոր Սուրբ Հոգին ունի իր մեջը, այդ մարդը սիրով գլեցվի։ Ձեր զիրար սիրելով է, որ մարդիկ միրիքի տան, որ դու իմ հետևորդներս եք։ Քրիստոնյա լալ նշանակե սիրով ըլլալ։ Սիրել սիրել և սեր ապրեցնել կյանքի ընթացքին։ Եվ վերջապես երրորդ կետը, զուսպ կյանք ու գաբրի քրիստոնյան, քիդագից կյանք ու գաբրի քրիստոնյան։ Բողոս Արաքյանը մյուս խոսքին համացան, որ կսե, քիդես, ամեն բան արդոված է ինձի, բայց ամեն բան օգտակար չէ ինձի, կսե Բողոս Արաքյանը։ Այսօր բոլորիս ամեն բան արդոված է, բայց բոլորիս համար ամեն բան օգտակար չէ։ Քրիստոնյա մարդը այն մարդն է, որ զուսպ կլա իր կյանքի ընթացքին, Արաքյանի բարերով սկաստ կյանք ու գաբրի։ Երրորդ կետ գեզրակացնեմ գարտալով նույն հատվածը, որովհետև Աստված իր հոգին մեզի տվավ, որպեսզի մեր վախկոտությունը հաղթահարենք և զորանանք, սիրով լեցվինք և սկաստ կյանքը վարենք։ Չորրորդ կետ, և այսօրվան մեր վերջին կետն է, խորհրդածության, գարնեմ Պետրոս Արաքյալի առաջին նամակեն, 5-րդ գլուխ, 7-րդ համար։ Ձեր հոգերը, մտահոգությունները, Աստծո ծկեցեք,
Որովհետև ինքը կհոգա ձեր մասին։ Ձեր մտահոգությունները, ձեր հոգեր, ձեր դակտապներ, ձեր ներքին ծավերը Աստուծո վստահեցեք, ինքը կհոգա ձեզի։ Հիսուս առիթով ասաց. Աստված, որ դաշտի շուշանները ստեղծած է, ծանոթ այնքան գեղեցիկ կհարցնե, որ Սողոմոնը չի գծավալի այդ նույն գեղեցիկ հագուստները իր թագավորական և իր հարուստ կյանքի մեջ։ Աստված, որ ուդերի կուդա թռչունին, կրնաս երևակայ, որ Աստված քեզ չհագցնե, կամ ուդելիք չտա քեզի։ Մի մտահոգվիր ոչ այսօրով և ոչ այլ վաղով, վաղվանով, քանզի Աստված քեզի հետ է, և դեսեք Աստված խոստում դված է։ Աստված չարը չարգեր, Աստված կխոստանա։ Եվ ահա Աստված խոստացավ մեզ, փրկել մեզ, ամեն տեսակ փորձությունները ու փորձանքները, և մեզ առաջնորդել Քրիստոսի ուղեկցության դեպի երկինք, դեպի արքայություն։ Այս բոլորը հասկանալու համար, այս բոլորը ունենալու համար մեր կյանքի ընթացքին, մենք Փանիմը գարիք ունինք, և այդ Փանը Աստված է, Աստուծո պետք ունինք։ Մարդիկ կգարձեն, որ Աստված մարդոց կյանքի մեջ կմտնե որպես փեր, ծանրություն։ Սխալ գարձած են այդ մարդիկը։ Աստված որպես փեր և որպես ծանրություն մուտք չի կործել քո կյանքիդ մեջ։ Աստված մուտքը կործել քո կյանքիդ մեջ, որպեսզի քո փերը դառնե, քո ցավը դառնե, քո մտահոգությունները Աստված ինքն ուզե թեթևցնե։ Ուզես թեթևնա, բայց ով է, որ մտահոգություն չունի։ Քիչ առաջ ես ինչ է, մեր մարդկային նկարութենեն մեկնած, մենք կմտահոգվինք աբակայով, թեև կհրավիրվինք բոլորս ալ, որպեսզի չմտահոգվինք։ Ով մտահոգություն չունի։ Ամեն մարդը մտահոգություն ունի այսօր, բայց ովքան սովորել այսօր, որ մեր մտահոգությունները մոռանալու հավիրված են։ Գոչ կա երկնքեն, աստուծմեն, Սուրբ Գիրքեն, որ ուղեղդ մի մտահոգեցներ, ցավերդ, տակտապներդ, վախերդ, հոգերդ, մտահոգություններդ և ամեն տեսակի ժխտական էներջի, որ կա ուղեղի մեջ, բոլորը վրընդեք որպես այդտեղ իր դեղը գտնե Աստված իր որդին մեջ են Հիսուս Քրիստոսին ճամփորդ։ Կգարտամ 4-րդ գետը։ Ձեր հոգիները, հոգերը Աստուծո ցկեցեք, որովհետև ինքը կհոգա ձեր մասին։ Անգամ ևս կգարտամ, ձեր հոգերը Աստուծո ցկեցեք, որովհետև ինքը կհոգա ձեր մասին։ Այս 4 գետերը, որոնց մասին խոսեցա հագիրջ գրվով, որոնք աստվածաշնչական պատկաններն են, պատկամները 4 նալ, մենք հստակ տապանցիկ, օրնապել և կարևոր պատկամը ունին դալիք բոլորիս։ Հանցնվի Աստուծո։ Ինքզինք տներ Աստուծո դրամատության տակ։ Աստված դարձնել անցիդ, կյանքիդ, մտքիդ և հոգիդ կետրոն։ Եթե Աստված չդարձնես ու կյանքիդ կետրոնը, դու մտահոգություններ մի ունենաս։ Բայց երբ դարձնես ու կյանքիդ կետրոնը, Աստված կհասնի այնպիսի մակարդակումը, որ նույնիսկ երբ մենք որպես մարդ այնքան իմաստուն չենք, այնքան խելացի չենք, որպեսի հասկնանք, թե Աստված ինքը ինչ ծրագիր ունի մեզ մեջ յուրաքանչյուրին համար։ Հանցնեք ու անցդ Աստուծո, և Աստված քո հոգերդ և փերդ կհանեք ու վրայդ։ Հիսուս ինչ կսե, ինձի եկեք, հոգնածներ, բայց ով հոգնած չէ, փեռնավորվածներ, բայց ով փեռնավորված չէ, և ես ձեզի հանգիս մնամ։ Իմ լուծս քաղցր է, իմ դալիքս օրհնություն է, հստակ է, սիրե Աստված, սիրեք ու նմանդ և սիրեք ու անձդ։ Եվ երբ կսիրես Աստված, դու չես մեղան չեր Աստծո տեր, երբ կսիրես ու նմանդ,
Tun ches megan cherku namaritte, yergesires tugu ansat, tun ches megan cherku ansit tem. Avastik aysovan khortatsutyun. Yegek bolores mer avatkov der vorna yerken garasvats, vorpesi asvats, ankam yevs aysor irordutyunere tapemes me yurakanchuri vra, yev mes amur pahe mer avatki yanki mech Uk arashnorte mer kaylere tebi khagal yev ornaper aper. Bolores ketronan agin mirachkere yev yerken der ogormia.
հավատքին համաձայն, նախ հավատ տող շնորհել եմ, որպեսզի մեր հավատքը շատնա, եւ ապա շնորհեմ ես մեր հավատքին համաձայն։ Փառքեզ Աստված, երկենք բոլորս միասին, եւ մեր շնորհակալությունը հայտնենք Աստծո այս հոգևոր երգի ընդմիջը։ Եվ խորտածենք
այն մեծագույն սիրույն մասին, որ Աստված ունեցավ մարդոցս նկատմամբ. Աստծո սերը այնքան ուժեղ էր մարդուն նկատմամբ, որ Աստված չուզեց, որ մարդը մեռնի և տարապի իր կյանքի ընթացքին, ատե ինչու հարության լույսը և ուրախություն տվավ մարդուն, իր միածին որդին Հիսուս Քրիստոսը աշխարհ գրկելով, որպեսզի ամբոր հավատա Հիսուս Քրիստոսին, այդ մարդը չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Դեր դու սորվեցուցիր այսօր մեզի անգամի ևս, որոնք քրիստոնյա են, այդ մարդիկ իրավունքին վախկոտը լալու իրենց կյանքի ընթացքին, այդ մարդիկ իրավունքին ձարաբերելու իրենց միտքը, իրենց հոգին, այն նույթական մտահոգություններով, ցավերով ու դակտապներով, ներքին թե արտաքին դակտապներով, որովհետև թուն ու քաս լեցնելու մեր կյանքը այնպիսի հուշովն է, որ ամեն ինչ դուրս պետք է մնա մեր կյանքեն։ Դեր այսօր թուն մեզի բոլորիս անգամ ևս սորվեցուցիր, որ դու մեր ողքին ես, որ դու մեր Աստվածն ես, բայց ոչ թե միայն խոսքով, այլ գործով դու մեր Աստվածն ես, գբռնես մեր ձեռքեն և դու գարաշնորդես, գվտարես վախը մեր կյանքեն և հոգը մեր մտքեն և ուքաս տակավորելու մեր կյանքի մեջ։ Դեր այսօր դու Կուարակյալի ճամբով անգամի ևս հիշեցուցիր մեզի, որ մեր մեջ կպնակի կուսուր հոգիդ և ամեն մեկս, որքան որ մարդկային նկարություններ և թերություններ մենանք, մենք քեզի կպատկանինք, թուն ինգածը կվերցնես և անգամ ևս ճիշտ ճամբում վրա կտնես։ Այսօր Արաքյալի ճամբով մենք սորվեցանք դեր, որ մեր կյանքի պատերազմելու մեջ մենք առանցին չենք, այդ դու մեր գողքին ես և ուքաս մեզ սորվեցնելու, որ մենք վախի ժողովուրդ չենք, մենք հաղթանակի հրավիրված ժողովուրդ ենք։ Այդ հաղթանակը մենք չենք դանիր օտարին վրա, այլ այդ հաղթանակը մենք կդանինք մենք մեր անձին վրա, Աստծո ուժով և մեր հաջողության համար։ Դեր, դու սորվեցուցիր մեզի այսօր անգամ ևս, որ քրիստոնյա մարդը հավատքի մարդն է, հավատքի մարդը սիրով և սիրով մարդն է։ Դեր, միշտ սորվեցուր մեզի սիրել, որովհետև մենք սիրելով քեզ և մեր նմանը և մեր անձը ճիշտ չափով, արդար կերպով, կորենքիդ համաձայն, ահա այնադեն մենք հերուկ մնանք մեղքի կյանքեն և նույնիսկ դեմ մեղքը, Պետրոս Հարակյանին բարերով, առույցի պես կա և մրնչե մեր չորս կողմը, և ուզեմ ես վախցնել իր ձայնով և իր ձայնի ուժով, մենք ունենանք Սամսոնյան հավատք, որ կարենանք պատրել բերան այն առույցին, մեղքի առույցին, որ ու կհարցակելու մեր բոլորին վրա։ Դեր, դու ես մեր լույսը, դու ես մեր կյանքը, մենք որբե պիտի վախնանք, դու ես մեր կյանքի ավավենը, մենք որբե պիտի թողանք։ Իրոց մեզ հատ Աստված չկա, մեր Աստծո մեզ հատ դեմ չկա, Տերը կա ու կմնա հավիտենական, ամեն։ Որդյան և շնորհած ողջույն, երդակի խաղաղություն, և Հիսուս Քրիստոս եղիցի ընձեզ, ընդամենեսյանը